Պարտադիր կուտակային կենսաթոշակի մասին օրինագծի դեմ իրականացվող բողոքի ակցիաները դեռ չմոռացած, սոցիալական ոլորտի համար պատասխանատու գերատեսչությունը հանդես եկավ նոր նախաձեռնությամբ, որը դարձյալ դարձավ բողոքի ակցիաների պատճառ։ Այս անգամ ոտնահարման թիրախը հղի կանանց իրավունքներն են, իսկ ոտնահարման գործիքը ժամանակավոր անաշխատունակության նպաստների մասին օրենքում առաջարկվող փոփոխությունները։ Եվ սա այն դեպքում, երբ այսօր մեր երկիրը նախ պետք է մտածի ծնունդների թվի կրճատման ու մասնավորապես սեռով պայմանավորված աբորտների խնդրին դիմագրավելու մասին։ Բարև ձեզ, առհերուսանկերության եթերում դուք դիտում եք ճանապարհ հաղորդաշարը, ես Ալիկ Հակոբյանն եմ եւ սկզբում առաջարկում եմ դիտել այսօրվա քննարկման թեմաների մասին պատմող ռեպորտաժը։ Գործադիրի շենքի դիմաց բողոքի ակցիաներն արդեն պարտադիր բնույթ են կրում։ Հիմնական պատճառը սոցիալական ոլորտին վերաբերող նոր նախագծերն են։ Հիմա էլ հերթը ժամանակավոր անաշխատունակության նպաստների մասին օրենքի նախագծինն է։ Աշխատելով կինը ինքը հարկ է մուծում եւ պետությունը պարտավոր է նրան հետ վերադարձնել եւ ոչ թե թալանել։ Աշխատանքի ու սոցիալական հարցերի նախարարությունն ի հաշիվ աշխատողների փորձում է աջակցել չաշխատողներին։ Դեռ օրենքի ուժ չստացած ու միայն գործադիրի կողմից հաստատված օրինագիծն արդեն իսկ մեծ աղմուկ է առաջացրել։ Նախարարությունն արդարանում է, բայց եւ չի հերքում նպաստների կրճատման փաստը։ Վերցրեք բյուջետային ծախսերը խմբերով ու նայեք, ոնց չնայեմ սա։ Դուք կրճատում եք, չէ՞, աշխատողները տրամադրված Ես ասում եմ պետական նպաստի գումարը։ Այո, կրճատում եմ։ Կրճատումներն Անահիտ Գալստյանը պայմանավորում է բյուջեի ծախսարդյունավետությամբ։ Նոր օրենքը ու մասնավորապես նման ձևակերպումը մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակում կոպիտ ասած հակամարտկային, մասնագիտական լեզվով ասած հակաօրինական են համարում։ Օմբուդսմենի սոցիալ-տնտեսական հարցերով տեղակալ Տաթևիկ Խաչատրյանն այստեղ մի շարք իրավունքների ու միջազգային պարտավորությունների խախտումներ է տեսնում։ Նախկինում գրեթե 100%-ով վճարվող նպաստի չափն այսուհետ կորոշվի աշխատանքային ստաժով։ Նախարարությունն արդեն իր հաշվարկներն արել է։ Միջին ամսական եկամուտը հաշվարկելու ժամանակ ես հիմք եմ ստանվերցնում 100,000-ի 40%-ը։ Կնոջը տրամադրվող ծննդաբերության այդ նպաստը չպետք է առնվազն պետք է լինի իր նախքին ստացած աշխատավարձի 70%-ի չափով։ Նախագծի դեմ պայքարողները գործադիրի շենքի դիմաց ցույցերից, պաշտոնյաների հետ հանդիպումներից հետո նամակով դիմել են աշխատանքի ու սոցիալական հարցերի նախարարին։ Պատասխան դեռ չկա։ Այնուամենայնիվ նախագիծը հիմա ազգային ժողովում է, թե ինչ փոփոխությունների կենթարկվի, միայն ժամանակը ցույց կտա։ Իսկ ժամանակն արդեն ցույց է տվել, որ Հայաստանում ծնելիության ցուցանիշի աճի հետ մեկտեղ աճել է նաև հղիության սեռով պայմանավորված արհեստական ընդհատումների թիվը։ Հայկական ընտանիքները միջինը 6 անգամ ավելի շատ ցանկանում են տղա ունենալ, քան աղջիկ, որ մոտավորապես տարեկան 1500-ից 2000 աղջիկ երեխա չի ծնվում։ Առաջին ուսումնասիրությունը ՄԱԿ-ը սկսել է 2011-ին ու պարզել սելեկտիվ աբորտների պատճառով Հայաստանում խախտվել է աղջիկ-տղա բնական հավասարությունը։ Երկրում առկա տեխնիկական պայմանները թույլ են տալիս ազատվել ոչ ցանկալի պտղից։ Պատճառները շատ են՝ հայկական մենթալիտետից մինչև սոցիալ-տնտեսական, եւ սա փորձագետի հավաստմամբ ոչ թե բնության գործոնն է, այլև կանխամտածված մարդկային ընտրությունը։ Երրորդ եւ չորրորդ երեխայի դեպքում անհամամասնությունը հասնում է 160-ի։ 160 տղա է ծնվում 100 աղջիկա հաշվով։ Որդիապաշտության մոլուցքն ու բնական հավասարության խախտումը սակայն լուրջ խնդիրների կարող են հանգեցնել։ Համանման երևույթներ ունեցող երկրների փորձը ցույց է տալիս, որ սեռով պայմանավորված արհեստական ընդհատումները կարող են ցավալի հետևանքներ ունենալ, ներառյալ հանցավորության աճը, կանանց թրաֆիքինգն ու տղամարդկանց արտագաղթը։ Այսպես շարունակվելու դեպքում մինչև 2060 թվականը 93,000 ապագա մայր պարզապես չի ծնվի։ Այսօրվա քննարկմանը մասնակցում են Facebook-յանից դու ունես աղջիկ ֆլեշմոբի համահեղինակ Արամազդ Ղալամքարյան, վերակազմյալ սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության ատենապետ, ազգային ժողովի ՀԱԿ խմբակցության պատգամավոր Լյուդմիլա Սարգսյան, Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության մոր եւ մանկան առողջության պահպանման վարչության պետ, բժշկական գիտությունների թեկնածու Կարինե Սարիբեկյան, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի միաբան Վարազդատ Սարգսակ Քոչարյան, Վերարտադրողական բժշկության հայկական ասոցիացիայի նախագահ, բժշկական գիտությունների դոկտոր Էդուարդ Համբարձումյան, ի պաշտպանություն աշխատող հղիների իրավունքների նախաձեռնության անդամ Մանեթ Հանդիլյան։ Եվ այսպես ամեն ինչ ըստ կարգի, բնական էր, որ այսօրվա քննարկմանը պետք է հրավիրեինք նաև աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ներկայացուցչին, եւ կարծում եմ նաև բնական էր, որ վերջին շաբաթվա ընթացքում բարձրացած աղմուկից հետո աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ներկայացուցիչները պետք է որ խուսափեին այսօրվա մեր բանավեճի մասնակցելուց։
Պատասխանը հետևյալն է նախարարության, պաշտոնապես ուզում եմ հրապարակել, որպեսզի գնահատականներս չլինի սուբյեկտիվ, ձեր կողմից նշված թեմայով զբաղվող Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության աշխատակիցները ներկայումս զբաղված են ժամանակավոր անաշխատունակության նպաստների մասին օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու նախագծի մշակմամբ, մասնավորապես թեմայի շուրջ իրականացված հանրային քննարկումների արդյունքների ամփոփմամբ և օրինագծի հետագա լրամշակման աշխատանքներով։ Սույն թվականի նոյեմբերի 4-ին օրինագիծը Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված ընթացակարգով ներկայացվելու է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի սոցիալական մշտական հանձնաժողովի նիստում։ Հաշվի առնելով վերահասվածը, հարկ ենք համարում տեղեկացնել ձեզ, որ նախարարության համապատասխան աշխատակիցները ձեր նշած օրը և ժամին չեն կարող ներկա գտնվել հաղորդման նկարահանմանը, միևնույն ժամանակ տեղեկացնում ենք, որ Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը կարևորելով հանրային քննարկումները և հրապարակային երկխոսությունը պատրաստակամ է իր մասնակցությունն ունենալ նշված և այլ թեմաներով բանավեճ քննարկումներին սույն թվականի նոյեմբերի 4-ից հետո ընկած ժամանակահատվածում, հայցում ենք ձեր ներողամտությունը։ Հուսով ենք, որ քննարկումները այդուամենայնիվ կլինեն հոգուտ հղի կանանց, Տիկին Սարգսյան, խնդրում եմ ձեր տեսակետը ներկայացրեք, սա ինչ ծրագիր էր, այսինքն սոցիալական պետության ներսում ձեզ համար արդյոք ընկալելի էր կառավարության այս նախաձեռնությունը։ Գիտեք, ինձ համար ընդհանրապես կառավարության շատ նախաձեռնություններ ընկալելի չի։ Իմ մոտ տպավորություն կա, որ ամեն ինչ արվում է, որ մենք ավելի վատ ապրենք։ Եվ ընդհանրապես Հայաստանում չպետք է լինեն շերտը, որը քիչ թե շատ ակնկալիքներ եւ հույսեր ունի ավելի բարեկեցիկ կյանքի։ Դրա համար բազմաթիվ փաստեր կարող ենք մատնանշել, բայց այս վերջինը ինչ տեղի ունենում, ինչ նախաձեռնությամբ որ հանդես է գալիս կառավարությունը, դա ժամանակավոր ուրեմն նպաստների անաշխատունակության նպաստների վերաբերյալ օրենքում փոփոխությունները, ես կարծում եմ սա ընդհանրապես նոնսենս է, ինչպես կարելի է աշխատող կնոջ հաշվին վճարել չաշխատող կնոջը։ Բնական է, մենք հասկանում ենք, որ երկրում հոգատարություն, հոգացություն պիտի լինի ամեն մի կնոջ նկատմամբ, բայց ինձ համար անհասկանալի է ինչ է նշանակում չաշխատող կին, իրանք այդ տարանջատումը չեն անում։ Կան կանայք, որոնք չեն ցանկանում աշխատել, որովհետև ապահովված են։ Կան կանայք, որոնք աշխատում են, բայց գրանցված չեն։ Կան չաշխատող կանայք, գործազուրկ կանայք։ Ինչպես են նրանք որոշելու, թե առանց այդ տարանջատման ինչպես են վճարելու այդ կանան, չէ որ կանայք, որոնք աշխատում են եւ գրանցված չեն, եւ դա գործատուի պատճառով գրանցված չեն, նրանք իհարկե այդտեղ շահում են, որովհետեւ վճարվում են, հարկեր չեն վճարում, բայց հետո ստանում են հարկատու կանանց հաշվին նույն չափով նպաստ։ Որտեղ է այստեղ արդարությունը, անարդար ինչ-որ բան։ Ինչ-որ իմաստով չէ, բացարձակ անարդար մոտեցում է աշխատող հարկատու կնոջ նկատմամբ, որը բերեք նաև չխորշենք ասել, որ այդ կարգի կանայք սովորաբար կայացած կանայք են, կրթված են, ես ավելի քան վստահ եմ, որ նրանք պատրաստ են լավ սերունդ տալու, բայց ամեն մի որոշումից առաջ երեխա ունենալու նպատակը նրանց կասկածի տակ է դրվելու արդեն, որովհետև նրանք վստահ չեն, որ կկարողանան ստանալ այն գումարը, որը հնարավորություն կտա իրենց եւ չաշխատել եւ երեխային խնամել։ Համենայն դեպս շատ անհարմար վիճակ է ստեղծված եւ օրինագիծը ոչ մի դրական բան չի խոստանում աշխատող կանանց, չաշխատող կանանց միգուցե ինչ որտեղ օգնում է իրենց գոյությունը պահպանելուն, բայց այստեղ նորից եմ կրկնում, տարանջատում չկա։ Հիմա կներեք իշխանության ներկայացուցիչների, բազմաթիվ ներկայացուցիչների կանայք չեն աշխատում, որտեղ ապահովված են։ Ինչու պիտի աշխատող կինը, որը նաև ինչ որտեղ ստիպված է աշխատել, որպեսզի իր ընտանիքը կարողանա ապահովել, պիտի նրա հաշվին վճարվեն օրինակ օլիգարխների, գործարարների կանայք։ Տիկին Սարգսյան, պետությունը ասում է, որ շատ հաճախ կանանց, չգիտեմ, ծանոթով, բարեկամով գրանցում են աշխատանքի, գրում են բարձր աշխատավարձեր, պարգևավճարներ եւ այլն, եւ բնականաբար այդ զեղծարարությունները հետո շատ ծանր են արժենում Հայաստանի Հանրապետության պետական բյուջեին։ Դուք ինձ ուղիղ տանում եք դեպի քաղաքական ենթատեքստ։ Այդ ուղղությամբ եմ գնալու ստիպված, որովհետև հիմա գիտեք, չեմ բացառում, որ կան առանձին նման դեպքեր, բայց կներեք, այս դեպքում անգամ շարքային, նորմալ կին աշխատող կինը այդ հնարավորությունը չունի, եթե նման երևույթներ կան, թող իրենց շրջապատում փնտրեն։ Որովհետև այդ հնարավորությունը, այդ կարգի միջնորդություններ կարող են անել միայն
նախարարները, փոխնախարարները եւ այդ կատեգորիայի մարդիկ, որպիսի 1 տարի, մի քանի ամսով իրենց կնոջը ընդունեն կամ բարեկամուհուն ընդունեն աշխատանքի, որը հետագայում կստանա մեծ գումարներ։ Մանե, ասացեք, խնդրեմ ձեզ վերջին շրջանում կարծեք թե կառավարության որոշումները շատ են շեղում հիմնական աշխատանքից, որովհետև դուք ակտիվ պայքարում եք կൂട്ടակային կենսաթոշակային այդ օրենքի դեմ, որ ասում են, որ 10 տարի աշխատել ենք այդ օրենքի վրա, հետո պարզվեց, որ 10 տարվա արդյունքում ծնել են հակասահմանադրական մի օրենք փաստաթուղթ, հիմա այս մյուսը։ Ձեզ համար ընկալելի է ինչու հանրային քննարկումներ աղմուկից հետո։ Առհասարակ վերջին մի տարվա գործունեությունը կառավարության իմ առողջության վրա շատ վատ է անդրադառնում, որովհետև բացի այն, որ ես կատարում եմ իմ առաջնային պարտականությունները աշխատանքի վայրում, նաև ստիպված եմ լինում կարդալ բոլոր տեսակի նախագծերը, թաքնված այնտեղ խորամանկությունները, որպեսզի կարողանամ պաշտպանել իմ իսկ շահերը։ Երկրի քաղաքացու Հայաստանի Հանրապետության, որը որպես քաղաքացի ավելին անել, քան հարկ վճարել միշտ օրինապաշտ, աշխատել գործատուների մոտ, որոնք երբեք դա իմ սկզբունքն է օրինախախտ չեն, երբեք սերային տնտեսություններ չունեն եւ միշտ ստանալ թափանցիկ աշխատավարձ բացառապես իր ուժերով վաստակած, դա այն է, ինչ որ ես որպես քաղաքացի պատրաստվում եմ անել եւ ուզում եմ անել իմ երկրի համար։ Բայց այս վերջին մի տարին ես ուղղակի արդեն ստիպված եմ պաշտպանելու իմ ընտանիքը, իմ եկամուտները որոշակի ոտնձգություններից, որոնց ես կարծում եմ անարդարացիորեն այսօր ենթարկվում է ամբողջ միջին խավը։ Եթե այն ժամանակ կենսաթոշակայինի դեպքում աղջիկ թե տղա, կին թե տղամարդ, հիմա հղի աշխատող կանայք։ Սա մի զարհուրելի օրինագիծ է ալիք իմ գնահատմամբ։ Ես իհարկե շատ երկար կարող եմ խոսել, ես շատ կզարմանայի, որ սոցիալական այդ նախարարությունից սոցհաբից որևէ ներկայացուցիչ լիներ, որովհետև սա մի այնպիսի նախագիծ է, որը առհասարակ չի դիմանում որևէ իրավական, սահմանադրական, չգիտեմ, սոցիալ-տնտեսական քննադատության, ոչ մի բարոյահոգեբանական քննադատության, ընդհանրապես։ Ես ուղղակի մեկ ուրիշ խոսելով են առաջի հարցը, որ ուղեցիք Տիկին Լյուդմիլային, նպատակայնություն, ծախսարդյունավետություն, նմանատիպ արտահայտություններ են օգտագործում, որոնք շատ տարօրինակ են։ Հենց այն օրինակները, որ բերեց Տիկին Լյուդմիլան, ասեք ինձ խնդրեմ, Չաշխատող կանայք այո, այն 30,000 չաշխատող կանայք մեջ կան բազմաթիվ հարուստ կանայք, որոնք ուղղակի չեն ուզում աշխատել, իրենց ամուսինների հաշվին կոպիտ ասած ապրում են, օլիգարխների, հարուստ մարդկանց կանայք, նրանք ուղղակի ցանկություն չունեն։ Եւ ասացեք ինձ խնդրեմ, այն նպաստը, որը այսօր այդ նախագծով տրամադրվելու այդ կանանց, արդյոք որևէ մեկին կդրթի մեկ երեխա ավել ունենալ, եթե դա անգամ իր ձախ կոշիկի գինը չի։ Իդեպ գումարի չափը որքան է այդ նպաստը, որ չաշխատող այդ մասին, իսկ այդ գումարը այնքան զգալի կարող է լինել աշխատող կնոջ համար, որ այդ որոշումը նա կայացնի հետաձգելու կամ ընդհանրապես չունենալու, այսինքն ասեք ինձ այստեղ որտեղ է այդ արդյունավետությունը, որտեղ նպաստեցին իրենք այս մոդելի մեջ որևէ երեխայի ծնունդ, եթե ոչ նվազեցրեցին աշխատող կնոջ մոտ ծննդաբերության այդ մայրանալու ցանկությունը։ Այդ չեմ խոսում նրա զուտ ազդակի մասին, որպես բարոյահոգեբանական, որ դու կարծես վիրավորված լինես ամբողջ պետությունից ու կառավարությունից, որ դու օրնի բուն աշխատել հարկերից վճարել, եւ այսօր երբ որ մի անգամ պետությունը պետք է կանգնի քո կողքին, քո մայրական շնորհը արարելու, երեխա արարելու իրագործես, քեզից երես է թեքում։ Դա մի ահավոր հետևանք կարող ունենալ մեր երկրի համար, ես ավելի քան վստահ եմ դրանում եւ ոչ մի կերպ այս նախագիծը անցնել չի կարող։ Ինչ վերաբերում է տոկոսադրույքներին, այստեղ ինչպես էր 100% փոխհատուցվում էին հղի կանայք 140 օրվա համար, միջին աշխատավարձի հիման վրա հաշվարկված։ Իսկ հիմա ինչ են անում, նախ հաշվի են առնում ստաժը մեկ գործատուի մոտ, մինչև 1 տարի։ Այսինքն եթե դու 10 տարի մի տեղ աշխատել ես ու հանկարծ որոշել ես աշխատանքդ փոխել եւ 1 տարվա ընթացքում մայրանալ, խախտում է այդ մասին, իսկապես կարող ենք երկար խոսել, Տիկին Լյուդմիլա, ես ավելի քան վստահ եմ, դա շատ տարական է, զուտ բացել կարդալ, բառացի է գրված, այդ խախտումները տեսանելի են այդ աստիճան։ Ինչ են անում, մինչև 40% 1 տարի աշխատելու պարագայում, 1-ից 3 տարի աշխատելու պարագայում 60% եւ 3-ից ավել 80%, ապա դրան էլ կա վերինշը։ Սա էլ երկրորդ դրույթն է, որ այսքան գումարից ավել այդ միջին աշխատավարձի հաշվարկը, որի վրա կատարում են, չի կարող լինել։ Այսինքն երկու սահմանափակում, որոնք աշխատող բարձր վարձատրվող կամ առհասարակ աշխատող կանանց, որոնք որ թափանցիկ հարկ են վճարում, իսկ դա իմիջիայլոց հենց ասում է թափանցիկ եկամուտներ ստացողներին, հա, որովհետև գրանցված աշխատավարձերի մասին ենք խոսում, այդ կանայք փաստացի զրկվում են իրենց արդարացի վաստակից 140 օրվա համար։ Սա հնարավոր չի անցնի, ավելի քան վստահ եմ, սա ուղղակի այսպես լռելային անցկացնել թույլ չենք տալու, ես ինքս աշխատող մայր եմ եւ շատ լավ գիտեմ ինչ զրկանքների է ենթարկվում աշխատող մայրը, որը ստիպված է հետ վերադառնալու իր 70 օրից հետո 2.5 ամսական երեխային թողնելով տանը, բայց միևնույն ժամանակ մեծ ցանկություն ունենալով նրան առողջ մեծացնելու, ընդմիջումներին վազելով տուն կերակրելով եւ հետ գալով
ոչ ոք իրավունք չունի այդ տեսակ գումարերին ուղղակի զրկել իրենց եկամուտներից, ինչա թե որևէ մեկը ինչ որ մեկը չարաշահումներ է արել։ Դա դատախազությունների, քննչական մարմինների համեցեք, ստուգեք, ճշտեք, ով եւ այո, վերահսկողության, ով եւ ինչպես է արել։ Այո, կլինեն դեպքեր, որ կստանան եւ 10 միլիոն եւ 2, բայց կլինեն արժանի դրան եւ կլինեն հիմնավոր, եւ կլինեն դեպքեր, որ հիմնավոր չեն լինի։ Բարի եղեք հայտնաբերեք, բարի եղեք այդ մի քանի խարդախների պատճառով մի պատժեք մնացած բոլոր աշխատող կանանց։ Դա անընդունելի է։ Չաշխատողները որքան գումար են ստանալու, եթե Չաշխատողները ստանալու են միջին աշխատավարձի, նվազագույն աշխատավարձի հաշվարկով մոտ հաշվարկ ասում են 270,000 դրամի կարգի գումար է լինելու։ Հա, այդ սահմաններում, քանի որ 2016 թվականից են իրենք ստանալու, այդ ժամանակ նվազագույն աշխատավարձը բարձրանալու է 70,000, սա ասում եմ նախարարության աշխատակիցների խոսքերով, պարոն Սայանի հավանաբար կլինի այդպես, կկազմի մոտ 270,000։ 270,000 տալով մեկ անգամ մայրացող կարիքի մեջ, արդեն խոսեմ կարիքի մեջ գտնվող կանանց երեխա բերելու համար, երեխա ունենալու, ապա ոնց է այդ երեխան մեծանալու։ Առհասարակ ռազմավարությունը, ստրատեգիան ինչ է իրանից ենթադրում։ Այդ գումարի համար եթե աղքատ կինը վերցնեմ հենց այդպես երեխա ունեցավ, հետո ինչպես է մեծացնելու իր երեխային։ Որևէ մեկը նմանատիպ ռիսկեր հաշվարկել է, թե ոչ։ Քավլից ես կողմ եմ, թող բոլորը երեխա ունեն, այստեղ դեռ կխոսենք, ես որպես մայր ու Հայաստանի Հանրապետության քաղաքացի ու կին միայն ողջունում եմ։ Բայց արդյոք նույնիսկ ռազմավարական ոչ մի քննադատության դա չի դիմակայում այդ նախագիծը։ Ինչ է նշանակում մեկ անգամ, եթե դու պատրաստվես երեխային օժանդակի ես, կամ ունենաս family benefit, կամ ինչպես են ներողություն օտարալեզու բառերի համար, որովհետև այն երկրները, որ օրինակ են բերում տիկին Լյուբնա, այդ երկրներում դուք ինձանից լավ գիտեք, ինչպես են նպաստները վճարում երեխային մինչև չափած դառնալը, ինչ արժեքների, այո, իջեցնում են 1 տարի 18,000 չնչին ողորմելի գումարը, ու մի բան էլ իջեցնում են այդ նույն նախագծով, եւ ակնկալում են, որ աղքատ կամ 30,000 չաշխատողները երեխա ունեն, Շատ հեռու գնալ պետք չէ, որտեղ Ռուսաստանի Դաշնությունը, որ մենք այդպես սիրում ենք այնտեղից վերցնել, նույնիսկ այնտեղ է այդ վիճակը շատ մայրական կապիտալ հասկացողությունը կա, որ իսկապես ես ուզում եմ մի փոքրիկ բան լրացնել, որը շատ էական եմ համարում։ Հիմա տեսեք, վերին շեմ են սահմանել ուրեմն ժամանակավոր անաշխատունակության բայց այդ դեպքում այն աշխատողը, այն կին աշխատողը, որ բավականին բարձր աշխատավարձով աշխատում է եւ լրջագույն հարկատու է ինքը, չզարմանաք, եթե ասեմ մինչև 700-800,000 ամսական հարկ են վճարում պետբյուջե։ Ինչու է դեպքում եկամտահարկի վերին շեմ չեն սահմանում։ Ինչու պիտի նա այդքան վճարի, հետո ստանա շատ փոքր գումարներ։ Ինչու արդյոք ձեզ համար հասկանալի ինչու հանրային քննարկումները չեն արվում նախապես, հատկապես երբ որ բերվում են այսպիսի ինչպես զգայուն թեմաներ։ Հանրային քննարկումը արվում է աղմուկից հետո, բողոքի ակցիաներից հետո։ Հիմա տեսեք նախարարության պաշտոնյաները համսի 4-ին պետք է գան ձեր հանձնաժողով տիկին եւ պիտի ներկայացնեն ձեր հանձնաժողովում թե ինչ են փոխել։ Այսինքն հույս ունեն, որ ինչ որևէ մեկը Տեսեք Արիկ ջան, այդ նախագիծը կներեք ես առաջինը, ուրեմն երբ են բերել կառավարություն, դուք ինձ կողեք եթե սխալվում եմ, երբ որ են հանրահայտ նշանակումը կատարվեց մարզպետի, լիստայի նշանակում կատարվեց, որ ամբողջ հանրությունը զբաղված էր դրանով եւ հանկարծ աննկատ մեր ընկերներից մեկը գրեց իսկ գիտեք, որ ժամանակավոր աշխատություն նայում ենք այդ նույն օրվա քննարկումների աժիոտաժի մի կետով, այսպես 27-րդ կետը, այսօրվա պես հիշում եմ, ես ինձ կարծում եմ, ինչա կատարվում։ Այսպես ծածուկ նախագծի տեսքով արդեն նմանատիպ, այո, զգայուն թեմա, որ մեր հասարակության համար այսքան կարևոր թեմա, այսպես ծածուկ sense անցավ, չէ, ու հանկարծ մենք դա հայտնաբերում ենք, իսկ ինչու 40% ոչ 30 կամ 50-60։ Տեսնենք ժողովուրդ եթե ձեն չանեց, լավ է, եթե ձեն հանեց, սա խայտարակ բան է, սա մոտեցումը ամեն տեսակի նմանատիպ հարցերի։ Դու այսպես քեզ զգում ես մեկը, որին ամեն պահի պատրաստ են նետահարեն, դու sense ուշադիր նայես, հանկարծ այդ ձևի ապրել ու շարունակել աշխատել ու պայքարել մի երկրի համար, որը ամեն ինչ փորձում ես անես, բայց ամեն պահի սպասում ես կառավարությունից, որ մեջքից քեզ հանկարծ չարվածի, դա սարսափելի բան է։ Այո, նմանատիպ օրենքը նախագիծը մինչև նախագիծ դառնալը պետք է առհասարակ հրավիրեն այն ամբողջ հատվածը, որին այդ նախագիծը այդպես հարվածելու էր։ Զրուցեք այդ գործատուների հետ, որտեղ աշխատում են նմանատիպ կանայք ու մարդիկ, որոնք որ պատրաստվում են հղիանալ, ինչ աշխատավարձերի մասն է առհասարակ խոսքը, ինչ եկամուտների կորուստի մասն է խոսքը, ինչ վնաս կհասցնի այդ կազմակերպություններին, այդ կանանց չաշխատելը կամ որոշում կայացնելը։ Հասկանում եք, այնքան հարցեր կա, կարելի էր ընդհանրապես հրավիրել այս տիպի քննարկումներ։ Գիտեք, հարգելի քաղաքացիներ, Հայաստանում կան չարաշահումներ այս օրենքի շրջանակներում, այս պատճառով։ Մեկը չարաշահում է արել, ստացել է այսքան։ Եկեք բոլորով հասկանանք, կարող ենք արդյոք ես որպես հաշվապետ
առողջապահ մասնագիտությամբ օգտակար լինեմ կառավարության եւ ասեմ ինչ կարելի է անել, որ նմանատիպ բան չկատարի։ Օրինակ ես կարող եմ դա ասել, ես կարող եմ մտածել, հենց հիմա էլ կարող եմ, թե ինչպես կարելի է այդ բարեկվավճարը հատկացնել կնոջը, որ նախորդ ամիս չտան, հետո թիվ ստանա կամ 2 ամիս աշխատի, թվեր ստանա, ես կարող եմ որպես մասնագետ։ Բայց կառավարությունը այսօր ինձ չի թողում մտածեմ, ինքը ինձ ընդհանրապես ասում է նախագիծա տեսեք, եթե ձեն չանեցիք, դառնում է օրենք, ես չեմ էլ ուզում համագործակցեմ, հասկանում եք իմ էցը, եւ երբ որ ես դա կարող էի, եւ այդպեսի բազմաթիվ գործատուներ, մասնագետներ, իրավաբաններ, հաշվապահներ կանչեք, խնդիրը բարձրաձայնեք, որովհետեւ հիմա բարձրաձայնում են չարաշահումներ, բաներ շատ բարի։ Եկեք ես որպես քաղաքացի պատրաստ եմ օգնելու, պատրաստ եմ խնդիրը հասկանալու, եւ որովհետեւ չեմ ուզում իմ վճարած հարկերից որևէ մեկը չարաշահում անի եւ այդ բյուլետենների գումարները ստանա։ Ես շահագրգռված եմ, որ այդպես չլինի։ Բայց դուք առանց այդ մասին մտածել, ուղղակի թիրախավորեք միջին խավի աշխատող մայրանալ պատրաստող կանանց, առանց մտածելու ինչ հետևանք ունենա, առանց մտածելու այդ կին ինչքան է աշխատել, ոնց է հասել այդտեղ, ինչեր է վճարել, ինչ զրկանքներ եկել, այդ ում եք հարվածում։ Անցնող շաբաթվա նիստի ժամանակ կառավարության վարչապետը հայտարարեց, որ ամեն ինչ պետք է անել, որ որևէ կին չտուժի։ Ամեն դեպքում սպասենք նոյեմբերի 4-ին այս փոփոխություններին, որ այսպես խիստ զբաղված են նախարարության 1-2 այս խնդրին տիրապետող աշխատակիցները եւ պատրաստվում են հանձնաժողով ազգային ժողովի ներկայացնել։ Տիկին Սարիբեկյան, մենք ունենք ծնելիության խնդիր Հայաստանում, թե ոչ, չամեցեք, խնդրում եմ։ Բարի։ Խնդիր նկատի ունեք սելեկտիվ աբորտները, թե մինչև սելեկտիվ աբորտներին հասնելը դա իսկապես ցավալի խնդիր է, նկատի ունեմ դեմոգրաֆիա։ Հա, մենք ունենք ծնելիության իջեցում, անխոս եւ ունենք բնական աճի կրճատում, բայց համեմատենք ինչ-ինչի հետ 90-ականներից հետո կտրուկ անկում ենք ունեցել, 2002 թվականից սկսել է մի փոքր բարձրանալ, վերջին 3-4 տարիներին մենք աճ չունեինք, ունեինք կրճատում, անցյալ տարի նախորդ տարվա համեմատ մոտ 1000 ծնունդ պակաս էր։ Այս տարի մենք անակնկալի եկանք եւ տեսանք, որ որոշ թիվ ունենք, որոշակիորեն 9 ամսվա կտրվածքով 1119 ծննդաբերություն ավելի է գրանցվել, ավելի այս տարի, բայց միևնույն է, եթե համեմատում ենք ելքային թվերը 90-ականների համեմատ, ապա մոտավորապես 2 անգամ կրճատվել է ծնելիության ցուցանիշը եւ այս առումով անխոս ունենք խնդիր, ունենք ժողովրդագրական խնդիր, ունենք ծնելիության անկման հետևանքով նաև կյանքի միջին տևողությունը երկարում եւ ծերացող ազգի բնութագրեր ունենք ժողովրդագրական, անխոս այս խնդիրները կան։ Ես հասկանում եմ, որ շատ դժվար կլինի, որ ձեր գործընկեր նախարարության կողմից կայացված, այսպես գրված օրինագծին հիմա խնդրեմ դուք գնահատական տակ, գուցե մի քիչ էլ կոռեկտ չստացվի, բայց այդուամենայնիվ ես ոչ մասնագետ այդ դաշտի Զուտ որպես լրագրող ես հասկանում եմ, որ ձեր հրապարակած թվերի պարագայում պետությունը պիտի շահագրգռված լինի համոզի մարդկանց, որպեսզի նրանք շատ երեխա ունենան, խրախուսի, հա, այլ ոչ թե ստեղծի այնպիսի պայմաններ, որ այն ով որ մտածում էր ունենալ, նա էլ ասի չէ, ավելին, որովհետև հայտնի որ Հայաստանում աշխատանք կորցնելը շատ հեշտ է, լավ վարձատրվող աշխատանք գտնելը շատ դժվար է։ Հասել է ինչ որ կետի, դրան հրաժարվելը դրանից։ Ալիկ ջան, համաձայն եմ, որ անխոս գործոն է, որը կարող է ազդել ծնելիության վրա վերարտադրողական վարքագծի տեսանկյունից ինչ որտեղ, որովհետև անխոս, երբ որ կինը հղանում է, պատրաստվում է երեխա ունենալ, ունի ակնկալիքներ, հաշվում է իր ստանալիք փողը, նախածննդյան, հետծննդյան, բայց վերջնական արդյունքում ծնելիության ցուցանիշի վրա ազդող գործոնները շատ ավելի խորքային են եւ շատ ավելի տարբեր են, ես կարծում եմ, որովհետեւ առաջին հերթին, եթե մենք նայում ենք վերարտադրողական ներուժը, հա, եթե մենք 90-ականներին ունեցել ենք շուրջ 80000 ծննդաբերություն, եւ այդ աղջիկները արդեն այդ երիտասարդները ամուսնանում են եւ հիմա ծննդաբերում են եւ 90-ականից հետո կտրուկ անկում ենք ունեցել եւ 2002 թվականին ընդամենը 34000 ծննդաբերություն է գրանցվել, բնականաբար այս քիչ ծնված երեխաները հետո մայրանալու ավելի քիչ երեխաներ կունենան եւ քիչ զույգեր կլինեն, անխոս եւ այդ ժողովրդագրական ներուժի ազդեցությունը այս իմաստով, հա, անխոս շատ ավելի կառուցող բան, այսպես էական է, բայց այլ գործոններ էլ կան։ Ես կարծում եմ հիմա մենք չենք քննարկելու այլ խորքային պատճառներ, դեմոգրաֆները դրա մասին ավելի լավ խոսեն, անխոս եւ սոցիալ-տնտեսական իրավիճակը, այստեղ եւս երկակի մոտեցում կա, Եվրոպայում խնդիր չկա աղքատության, բայց ծնելիություն շատ ցածր է, այստեղ կա արժե համակարգի խնդիր։ Մեր ընտանիքում մենք համարում ենք, որ ապրում ենք, եթե ունենք
ունենք շարունակություն։ Եվրոպացին ասում է կյանքը տրվել է ինձ մի անգամ, ուզում եմ ապրել ինձ համար առանց հոգսերի։ Այս արժե համակարգի մեջ, որ եթե Եվրոպայում այդ խնդիրը կա, որտեղ ինքը իր համար է ապրում, մենք այդ խնդիրը չունենք։ Ու դրա համար մեզ մոտ սոցիալ-տնտեսական հարցը շատ լուրջ նշանակություն կարող է ունենալ ի տարբերություն Եվրոպայի։ Եվ օրինագծի վերաբերյալ անխոս, եթե որպես անձ, մարդ, կին, տատիկ ապագա թորնիկների եւ ներկա եւ ասեմ անխոս բոլոր տեսակի սահմանափակումները ցանկալի չեն անգամ եթե դա անուղղակի ասում ծնելության վրա բայց օրինագծի հետ կապված մեր նախարարության դիրքորոշումը տվյալ պահին չեմ կարող փաստել բայց որ քննարկման փուլ որտեղ չգիտեմ պատասխան ինչպիսին է եղել բայց որոշակի դիտողություններ այդ նախագծային փուլում մեր կողմից նույնպես եղել են իրավական դաշտում է խնդիր անկեղծ ասած եւ ոչ մասնագիտական, որտեղ գիտեք ես մոր եւ մանկան առողջության պահպանման վարչության պետն եմ միանում եմ այդ անհանգստության անխոս բայց մյուս կողմից ես գիտեմ որ նաեւ չաշխատող կանայք նույնպես ասում են որ շատ երկրներում կա այդ մոտեցումը որ ինքը նույնպես երեխային խնամելու չէ որ ոչ բոլոր չաշխատող կանայք հարուստ են որևէ մեկը դեմ չի չաշխատող կանանց նպաստալու բայց ոչ աշխատող կանանց իսկ մեկ այլ միջոցներ գտնել խնայելու եթե բյուջեի նկատմամբ վերահսկողություն լիներ ալանթալանը մի քիչ լիներ վստահ եմ որ հենց բյուջեից կարող էին իրենք այդ գումարը վերջին հաշվով Իշխան Զաքարյանը յուրաքանչյուր տարի թվեր է հրապարակում թե որտեղ փոշիացվեց որքան որոնք էլ այդպես մնում են հրապարակված։ Պարոն Համբարձումյան, միտեղ կարդացի, եթե չեմ սխալվում ձեր հարցազրույցներից մեկում, որտեղ դուք նշել եք, որ եթե սխալվում եմ թվի մեջ ուղղեք ինձ խնդրեմ, որ յուրաքանչյուր 6-րդ կինը ռեպրոդուկտիվ շրջանում գտնվող բախվում է անպտղության խնդրի հետ մեր երկրում։ Կինը ճիշտ զույգը ճիշտ եմ հիշում այդ թիվը յուրաքանչյուր 6-րդ այսինքն սա սարսափելի թիվ է խնդրում եմ ասեք այսինքն սա մեծ պոտենցիալ է որ կարող ենք որոնց բուժելով որոնց օգնության ձեռքը մեկնելով թե ինչպես հասարակություն այդպես եւ պետական ացիաների մակարդակով կարող ենք օգնել որպեսզի մեր ազգագրական թվերը Հայաստանի բարձրանան լավանացնելությունը եւ այլն եւ իհարկե օգնենք այս ընտանիքներին Եվ երբ ես լսում եմ, որ ինչ-որ կրճատումներ են գնում նպաստների, իմ կարծիքով 80-ն էլ է սխալ, 100-ն էլ է սխալ, 60-ն էլ է, պետք է 200-300% սարքենք։ Այսինքն ուղղակի զարմանալի է, որ մենք ոչ թե հակառակ ուղղությամբ ենք մտածում, որ ինչպես բարձրացնենք, ինչպես օգնենք եւ անպտուղ կանանց, որ սկսել ենք արդեն իդեպ այդ հարցերի շուրջը, որտեղ մենք էլ աղմկեցինք, դուք էլ մեզ օգնեցիք, հասարակությունը կանգնեց, հասարակական կազմակերպություններ ստեղծվեցին արագիլ, այսինքն երբ հարցը բարձրացում է, երբ հասարակությունը պատկերացնում է, թե ինչ խնդիրները առջև է կանգնած ապագայում հատկապես, որ տեսակ ցույց տվեցիք դուք 93,000 մայր քիչ է լինելու դարի վերջում Մենք ինքներս հաշվարկներ ենք արել, որ ամեն 45 տարի մեկ Հայաստանի բնակչությունը կչանալու է միայն եթե պտղաբերության ինդեքսը մնա այս օրվա տվյալներին 1.4 երեխա կա միջինը Հայաստանում ամեն ընտանիքում Եթե այսպես մնա ոչ մի արտագաղթ, ոչ մի աղքատություն նույնիսկ չլինի, միայն այս թվերի շնորհիվ ամեն 45 տարի մեկ Հայաստանի բնակչությունը կիսվելու է Դե պատկերացրեք ով է մեզ սահմանները պաշտպանելու 100 թվականին կամ չգիտեմ մի սրանից 50 տարի հետո Այսինքն սրանք խնդիրներ են, որոնք ռազմավարական նշանակություն ունեն, ամենայն բժիշկների, սոցիոլոգիա, սա մենք պետք է իսկապես ձևավորենք մանեի նման մենք գիտեք քաղաքացիական հասարակություն, մարդիկ, որոնք որ իսկապես քաղաքացիական կյանքով են ապրում եւ մտածում են իրենց ժողովրդի, իրենց մասին, պետությունը մեր թշնամին չէ, մենք պետության թշնամի չենք, ուղղակի այնտեղ էլ շատ երևի լավ չեն պատկերացնում կամ չեն ուզում պատկերացնել մեր բոլորիս արժեվ ծառացած խնդիրները։ Ես միայն դրանով եմ բացատրում, չեմ կարծում ինչ որ մեկը դիտմամբ ուզում է իր թորների վատը լինի, իր վատը լինի, մենք դժգոհ լինենք, բոլորը դժգոհ լինենք, աշխատող կինը դժգոհ լինի, չաշխատող կինը դժգոհ լինի, անպտուղ զույգերը դժգոհ լինեն, բայց պետք է որ ընդհանուր մեր մակարդակը գիտակցության թե ինչ ենք որպես հասարակություն ուզում դառնանք ուր ենք գնում այս գաղափարը դեռ ոչ պետական ատյաններում ոչ պարլամենտում ոչ միտեղ ես անձամբ շատ չեմ տեսնում երբ համեմատում եմ ասենք արտասահմանյան հասարակությունները որտեղ ես ասենք բախտ եմ ունեցել աշխատել ապրել տեսնել շփվել դեռ մենք շատ առաջ գնալու տեղ ունենք։ Շատ տարօրինակ բան է կատարվում։ Այսինքն մարդիկ կան, որոնք նստել են եւ մշակել են օրինագիծ, թե ինչպես կրճատել հղի կանանց գումարները, բայց Հայաստանում ունենալով իմ կարծիքով բավական զարգացած վերարտադրողական բժշկություն, չեն մտածել ինչպես ֆինանսապես նպաստել այդ անպտուղ զույգերին, որպեսզի նրանք կարողանան օգտվել այդ
կայացած վերահսկողական բժշկության ծառայությունից ինչպես եք մտածել, որքան արժե, պարոն Համբարձումյան, մեկ զույգի վրա որքան կարժենա, եթե պետք է արհեստական միջամտությամբ բալիկ պարգևել այդ զույգին։ Գիտեմ շեշտեմ, որ իսկապես հիմա առաջ խաղացում գնում մտածում են եւ շատ ուրախ եմ, որ հույս ունեմ, որ ոչ միայն կմտածենք, այլ արդեն գործողությունների կանցնենք կոնկրետ, որտեղ դեռ անցյալ տարի էին սկսել մտածել այս հարցերի շուրջը, կախված է ինչ միջամտության կարիք ունենք, եթե արհեստական միջամտություն եք արեք, դա կարող է $500-ից մինչև $3000 Ուրեմն չեմ դոլարով ասում, որտեղ մենք կախված ենք այդ նյութերից, այդ ամբողջ ապարատուրից, որ միայն եւ միայն արտասահմանից են գրում եւ դոլարի հետ տատանման հետ կապված, ուրեմն մենք այդ գները ուզենք չուզենք պետպատվեր մենք ունենք այս դաշտում, Տիկին Սարեբեկյան։ Մենք նախատեսել ենք 2015 թվականի բյուջեում որոշակի գումար, շուրջ 80 միլիոն դրամ, օժանդակ տեխնոլոգիաների կիրառման համար սոցանապահով 30 միավոր եւ ավելի, այսինքն նախկացան նպաստացող անպտուղ զույգերին աջակցելու համար եւ այդ օժանդակ տեխնոլոգիաներից կոնկրետ մեկ տեսակը արհեստական սերմնավորում ամբողջությամբ պետությունը կֆինանսավորի, իհարկե որոշակի տարիքային խմբերով աստիճանաբար։ Դուք գները լսեցի, գումարները շատ մեծ են, պետք է սկսել եւ սկսենք հավանաբար 2 տարիքային խմբի համար, աստիճանաբար բյուջեի հնարավորությունների հետ ընդլայնենք եւ օժանդակ տեխնոլոգիաներից կա նաեւ արհեստական բեղմնավորում, որի հետ կապված բուն բեղմնավորման այդ ամբողջ process-ը փորձանոթային եւ երեխայի այսպես հղիության սկիզբը, ապահովելու ծախսերը շատ մեծ են եւ այստեղ կլինենք մենք համագործակցության դաշտում, մինչ բեղմնավորման հետազոտությունների ծավալը բավականին մեծ է եւ շատ թանկարժեք, բավականին, նկատի ունեմ շուրջ 220,000 դրամի մասին խոսքը գնում է աղքատների համար, նպաստառների համար դա շատ մեծ գումար է, դա պետությունը կօգնի, իսկ օժանդակ տեխնոլոգիաների կիրառման ծախսերը արագիլ հիմնադրամը, մենք այստեղ հիմա օրինագիծը նախադրել ենք շրջանառության մեջ, ֆինանսների նախարարություն կարծիքի է գնացել, կարծում եմ պատասխանը կունենանք եւ մինչեւ տարեվերջ կառավարություն կհաստատի այդ կարգը ենթադրում է որոշակի պահանջ պայմաններ դրա համար, շահառուների նկատմամբ որոշակի չափանիշներ եւ 2015 թվականում, եթե բյուջեն հաստատվում է, այն տեսքով ինչպես մենք ներկայացրել ենք, այդպիսի ծրագիր կունենանք պետական պատվերի մեջ։ Այստեղ հարց, դուք նշեցիք, որ աղքատ խավի համար է նախատեսված նախագիծը 30 բալ եւ ավելի։ Աղքատության նպաստացող Որքան որ մեր փորձն է ցույց տվել գոնե լրագրողական աշխատանքի, որպես կանոն Հայաստանում աղքատ ընտանիքների ճնշող մեծամասնությունը բազմազավակ ընտանիքներն են։ Իսկ անպտղության խնդրին ավելի շատ թերևս բախվում են, այսպես ասած, միջին խավի մարդիկ, որոնք չեն տեղավորվում այդ 30 բալի մեջ։ Արդյոք կատարվել է լուրջ հետազոտություն եւ նպատակային է լինելու ծրագիրը, թե մենք այսպես հիմա կասենք, որ պետությունը աջակցում է, բայց արդյունքում այդ ծրագրից ես մի քիչ կասկածում եմ 4 երեխա ունեցողը կգա արհեստական բեղմնավորմամբ 5-րդին ունենալու։ Կարող կար, եթե ինքը երեխա ունի։ Այսինքն աղքատների մեջ որպես կանոն որքան ինձ է հայտնի, աղքատները բազմազավակ են որպես կանոն։ Ալիկ ջան, ես շատ լավ հասկանում եմ, որ ցանկությունը շատ մեծ է եւ ծավալներ աջակցել, բայց պետք է սկսել իսկապես այն խավից, որը ի վիճակի չէ եւ իրանց իսկով է ասում, որ իրենց տնային տնտեսություններում չեն կարող լինել անպտուղ զույգեր։ Մենք երբ որ հաշվարկները արել ենք, պատահական թվեր չենք վերցրել։ Մենք վերցրել ենք այդ նպաստների համակարգում գտնվող նպաստառու ընտանիքները, մոտ ավրապես մենք ունենք անպտղության տարածվածության ցուցանիշ, միջին ցուցանիշ, արդեն լսեցիք, յուրաքանչյուր հասկանում ենք, որ անպտուղ ընտանիքները ավելի քիչ հնարավոր է լինեն աղքատ ընտանիքներ, որտեղ այդ ընտանիքները ավելի շատ աղքատության մեջ հայտնվում են չափանիշներից մեկը բազմազավակությունն է, դրա համար մենք չենք վերցնում ամբողջ խավը, անհնար է, շատ մեծ գումարներ են, մենք նախատեսում ենք սկսել ծրագիր որոշակի տարիքային խմբերից եւ ստարտային տարիքն ենք վերցրել եւ վերարտադրական տարիքից դուրս գալու մեկական տարիքային խումբ ենք վերցրել եւ էքստրապոլյացիա ենք արել այդ ցուցանիշը, բայց շատ լավ հասկանում ենք, որ դա շատ մոտավոր հաշվարկներ են, եւ որ ծրագիրը 1 տարի կաշխատի, մենք կտեսնենք, որ քիչ են այդ ընտանիքները, ուրեմն կընդարձակենք տարիքային խմբերը եւ աստիճանաբար այդ ընտանիքները ավելի շատ քիչ Այս ֆոնի վրա ամեն դեպքում դրական ինֆորմացիան, որ կարելի է, պարոն Համբարձումյանին լսենք, հա, որ այս պարագայում ես պետք է նշեմ, որ իմիջիալոց համագործակցություն տեղի ունեցավ, որը ես չգիտեմ, միջև այդ մենք շատ այդքան օրինակներ չունեինք, բայց հասարակական կազմակերպությունը, կոնկրետ վերարտադրողական բժշկության ասոցիացիան եւ պետական կառույցների հետ։
Այսինքն մենք աշխատել ենք միասին, որպեսզի գանք այս ստրուկտուրային, որը իհարկե իդեալական չէ։ Այո, արեցել ենք, այսինքն այս սա մի լավ օրինակ է ինչպես կարող է հասարակական կազմակերպը հասարակության ներկայացուցիչն մենք բժիշկներ ենք իհարկե, բայց հասարակական կազմակերպության տեսած, իմացած գաղափարներով մոտենալ եւ պետական նացիաները, եթե կա հասկացողություն եւ ըմբռնում, եւ մենք իսկապես աշխատել ենք 1-2-3 տարի այս խնդիրների շուրջը եւ այսօր ինչ որ մի բանի եկել ենք, որը որ ինձ թվում է ուղղակի խրախուսել է եւ իհարկե պետք է զարգացնել, որպեսզի օգնությունը շարունակվի։ Նույն հարցերով, նույն մակարդակով երևի պետք է որպեսզի մնացած մինիստրությունը պետք է լսել, իհարկե։ Չէ, ուղղակի այս ամենի տակ կներեք այժմ եմ, փաստորեն ես այսպես եմ հասկանում սոցիալ նախարարության տվյալներից, եթե կա 30,000 կին աշխատող մայրանալու ունակ եւ 13 աշխատող, դա անում է 43,000 կին Հայաստանի Հանրապետությունում, որը կարող է ունակե մայրանալու։ Եվ 1/6-ն էիք ասում, ճիշտ է, ամեն 6-րդի, այսինքն եթե դրանից էլ հանենք 1/6-ը, որ իսկապես բնությամբ չի կարող երեխա ունենալ այս պարագայում, որը կարելի է, բայց բնությամբ կոնե խնդիր ունի, հիմա մենք արհեստական խոչընդոտ էլ ստեղծենք, ես կարծում եմ բժիշկները պետք է միանան պայքարող հասարակությանը ու պայքարող կանանց։ Տիկին Սարաբեկյանը միացավ բայց։ Այո, որ հանկարծ նման արհեստական խոչընդոտ կառավարական մարմիններից պետությունից հանկարծ ու հանկարծ չստեղծվի աշխատող կանանց։ Մենք միշտ կանանց կողքն ենք։ Ներկայանալ որպես նաև առողջապահության հանձնաժողովի անդամ ու քանի որ առիթ ընձեռնվեց, ուզում եմ համաձայնվել Տիկին Սարիբեկյանի հետ, բայց նաև մի խնդրանք, որովհետև այն պայմանները, այն ուրեմն չափորոշիչները, որ դրված են եւ հաղթահարելու համար պետք է կարողանան համապատասխանել, դա բավականին բարդացված ընթացակարգ է, որ ամեն մարդ չի կարող հաղթահարել։ Ինչն է բարդ։ Չէ, այնտեղ բավականին պահանջներ կան։ Չկան շատ պահանջներ։ Մենք հանձնաժողովում են ընդամենը ֆիքսված, որ այս տարիքային խմբերին ենք այս առաջի շանսը տալիս։ Չէ, այնտեղ էլի ինչ որ կետեր կան, միգուցե եւ վերափոխվել է եւ անպտղության խնդիր պիտի ունենա 3 պայման։ Միգուցե դա վերանայվել է, ես հիշում եմ անցյալ տարի, երբ քննարկում էր ու ես այնտեղ էլ արտահայտվեցի, ոնց որ բավականին բարդ է այդ ամեն ինչին։ Կարևորը որ քայլը կա, որտեղ իսկապես կարևոր քայլ է։ Մի բան էլ եմ ուզում նշել, բայց ազգային ժողով չի գնացել դեռ Տիկին Լյուդմիլա քննարկում մեր ներսում հանձնաժողովում է եղել։ Հա, ուրեմն, չէ, խոսակցությունը եղել է, որ այդ հնարավորությունը կա եւ ուզում ենք։ Եվ մի ուրիշ բան, այստեղ մոտավորապես 50 միլիոնի մասին խոսք գնաց, չէ։ 80, հա։ Ես մոտավորապես այսպես հաշվեցի, քանի որ ենթադրում եմ, թե այդ արհեստական բեղմնավորումը մոտավորապես ինչ արժի, ստացվում է, որ մոտավորապես 80 կին կարող է օգտվել դրանից։ Լյուդմիլա ջան, կներեք, որ ընդհատում եմ, ես նշեցի, արհեստական սերմնավորման դեպքում, որի գինեժան է, հա, մոտավորապես $400, բայց մաքսիմում ամբողջությամբ ծածկույթը կապահովի, իսկ օժանդակ տեխնոլոգիաներից արհեստական փորձանոթային բեղմնավորման դեպքում, որը ավելի թանկ է, դա մոտավորապես 1 միլիոն, 2 միլիոն միջև կարող է լինել, այս դեպքում պետությունը փակում է նախաբեղմնականխման հետազոտությունների մնացած արդեն Արագիլ հիմնադրամի բարեգործական եւ ալիք ուզում եմ ասեմ, նույն Արագիլ հիմնադրամը ձեր ասած միջին խավի հարցը լուծում է ամբողջությամբ, եթե ինքը անզավակ է, եթե ինքը այնտեղ նպաստառության խնդիր չկա, այդտեղ կա միջին աշխատավարձի սահման կա, այսքան 200,000 է կարծեմ, եթե 2,000-ից պակաս է, այդ ձեր ասած միջին խավ ընկնում է այդ եւ այնտեղ ծածկույթ ամբողջությամբ են ապահովում։ Իրենք հետազոտում ամենաուրախալի լուրն է, բայց մեզ մոտ այսպես մեր հասարակության մեջ ծայրահեղությունից ծայրահեղություն կա, կան զույգեր, որոնք երազում են երեխա ունենալու մասին, կան զույգեր, որոնք գնում են եւ սպանում են այդ երեխային, ինչի այդ երեխան աղջիկ է։ Պարոն Ղալամքարյան, միացեք, խնդրում եմ մեր քննարկմանը, հետաքրքիր ֆլեշմոբ ակցիա էր Facebook-ում, իսկ դու ունես աղջիկ եւ շատ հետաքրքիր արձագանք եղավ։ Որտեղից ծնվեց գաղափարը, որտեղ մենք տեսանք ՄԱԿ-ի տվյալն էլ ահազանգող էր, Հայաստանը կարծեմ առաջին հորիզոնականում է ոչ առաջնայինի դեպքում, բայց երրորդ, չորրորդ երեխայի դեպքում 160-100 համամասնություն կա տղաների եւ աղջիկների տարբերության մեջ։ Ինչպես ծնվեց անհանգստությունը, հետաքրքիր է։ Բնականաբար թեման շրջանառվում էր ու մենք այդպես ստացեց, որ երիտասարդ հայրիկների, ես ինձ եմ երիտասարդ համարում, երիտասարդ հայրիկների մի խմբով սրճարանում հենց այդ թեմայով շատ թեժ բանավիճում էինք նախորդ օրը ու հենց սերով պայմանավորված ընդհատումների։ Ու հաջորդ օրը ես ուղղակի պատահաբար հանդիպեցի իմ դստեր լուսանկարը Facebook-ում, որ ինչ որ մեկն էր արել։ Ու միտք խաղացավ, որ կոչ անեմ հայրիկներին, ապագա հայրիկներին, նրանց ովքեր որոշում են տղայի հայր լինել, բայց աղջկա հայր չլինել։
Ուղղակի կիսվեմ իմ հայրական ուրախությամբ, հպարտությամբ, որ տեսեք, դուք էլ կարող եք ունենալ նման գանձ, մի զրկեք այդ ապուշագույն որոշումը մի կայացրեք, մի գնացեք այդ սպանությանը ու մի զրկեք ինքներդ ձեզ այդ հրաշքից։ Եվ դա իսկապես կարծես տղամարդկանց որոշում է ավելի շատ։ Ասում են։ Քանի մարդ միացավ ֆլեշմոբին ընդհանուր առմամբ։ Ես չեմ հաշվել, գիտեմ, որ բայց տարածում գտավ անսպասելի շատ մեծ տարածում գտավ, ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամը մի էջ պատրաստեց, որտեղ հավաքվում էին բոլոր այդ նկարներն ու ուղերձները, ու առաջին շաբաթվա ընթացքում 120,000 դիտում էր եղել, ու դա Հայաստանի մասշտաբով իհարկե ցնցող է, բայց ինձ շատ ոգևորեց ու շատ դուր եկավ այն, որ հենց հայրիկները էին հիմնականում միանում, ու իսկապես շատ արագ տարածում ստացավ, ու եթե մենք խոսում ենք մտածելակերպի փոփոխության մասին, ես անձամբ հավատում եմ այդ անկեղծ ու շիտակ խոսքին, այդ տետատետ խոսքին, այդ ընկերական հարազատի խոսքին, թեկուզ մի քիչ էլ կշտամբանքով, բայց ես հավատում եմ, որ այդ մտածելակերպի փոփոխության գործում շատ մեծ դեր կարող է ունենալ այդ խոսքը, ու ես ուղղակի ցնցված էի, թե ինչքան մարդիկ որոշեցին այդ խոսքը տեղ հասցնել։ Հրաշալի է, Վարազդա Սարգսակ, վերջապես հասանք այնտեղ, որ մի քիչ նյութականից պիտի գանք հոգու դաշտ, ինչն է դրդում մարդկանց հաղթելու կարևորագույն մի սպանիր պատվիրաններից մեկը։ Մենք հիմա այստեղ ինչերի մասին որ խոսում ենք, ոչ միայն մի սպանիր, այլ ընդհանրապես մեր խնդիրը Աստված պաշտության պակասությունն է, երբ որ մենք չունենք Աստծո երկյուղը եւ սերը։ Այսինքն կարող են քաղաքական միտումներով, սոցիալական միտումներով ինչ որ բաներ կատարվել եւ միևնույն ժամանակ դրանք նույնիսկ մարդկային արդարությամբ ներկայացվել իբրև ճշմարտություններ, բայց շատ կարևոր է, որ մենք անկախ դրանից հավատ ունենք թե չունենք, միևնույն է, մեր ունենալ չունենալուց չի փոխվի այն ճշմարտությունը, որ մարդը արարիչ ունի եւ Տեր ունի, եւ ստեղծված է ինչ որ նպատակով եւ միայն կարող է իր կյանքը երջանիկ եւ ուրախ լինել, երբ որ ըստ իր արարչի կանոնների շարժվի։ Եվ ինչպես մենք օրինակի համար որևէ իր ենք գնում, որը գործածելու կերպը չգիտենք, իր հետ ունի անձնագիր եւ նայում ենք անձնագիրը եւ հասկանում թե որ ստեղին ինչի համար է, որպեսզի չփչացնենք այն։ Նույն կերպ մեր կյանքը, եթե մենք առանց Աստծո, առանց Աստծո սիրո, առանց Աստծո խոսքի ինչ որ բաներ մեր կյանքում փորձենք կարգավորել, միգուցե երկար փորձառության արդյունքում գտնենք ճշմարտություններ, բայց շատ կարևոր է որպեսզի մենք տեսնենք թե այդ կյանքը ստեղծող արարիչն ինչ է ասում այդ նույն հարցերի վերաբերյալ։ Հիմա երբ նայում ենք հենց կոնկրետ էության արհեստական ընդհատմանը, Սուրբ Գիրքը մեզ սովորեցնում է, որ ամեն կյանք Աստծուց է տրված եւ օրհնված, եւ մարդը չի կարող ոտնձգություն կատարել կյանքի դեմ։ Եվ այդ ոտնձգությունը սկսվում է հենց բեղմնավորման պահից մինչև մարդու ցանկացած տարիքը, երբ որևէ մեկը փորձում է կյանք խելել։ Հետևաբար Աստծո երկյուղի պակասությունը եւ իմացությունն է, որ մարդուն հանգիստ հնարավորություն է տալիս առանց խղճմտանքի սպանել եւ չկոչել սպանություն դա։ Այդ պարզապես կենցաղային ինչ որ անհրաժեշտություն։ Հետևաբար մենք կարիք ունենք վերանայելու մեր կյանքը։ Մենք այսօր ասում ենք, որ մենք քրիստոնյա ենք, քրիստոնյա պետություն ենք, առաջին քրիստոնյաներն ենք, բայց շատ կարևոր է ինչքանով ենք մենք Քրիստոսին հետևորդ եւ ասում ենք քրիստոնյա ենք։ Եվ եթե այդ պատվիրանը մեր կողմից առանց խղճմտանքի խախտվում է, հանգիստ կարող ենք սպանել ընդամենը նրա համար, որ մենք ցանկանում ենք, որ չլինի այսպես, այլ լինի այնպես։ Ցանկանում ենք, որ չլինի աղջիկ, այլ լինի տղա, այսինքն փորձում ենք Աստծո փոխարեն մենք որոշումներ կայացնել, թե ինչպիսի սերով պիտի պայմանավորված լինի մեր զավակի կյանքը։ Հետևաբար կարիք ունենք վերանայելու եւ ըստ մեր քրիստոնեական սկզբունքների մոտենալու խնդրին։ Ընդ որում այդ սկեսուրները, որ նշվեց, որ երբեմն որոշում են այդ աղջիկների կյանքը ընդհատել, չեմ էլ բացառում, որ ամեն Կիրակի այդպես պարտաճանաչ գան եկեղեցի, մոմ վառեն, գլխաշոր գցեն գլխներին, սրբապատկերները համբուրեն, չկա այդպիսի դեպք։ Համարում են, որ քրիստոնյա են, բայց որոշում է, որ հարցը պիտի այդ աղջկան չծնի, որտեղ ինքը այդպես ուզում է։ Դրա համար այլ բան է ուղղակի հավատալը, երբ որ մենք ասում ենք հավատում ենք, այլ բան է ուղղակի եկեղեցի մտնել եւ ընդամենը մոմ վառելը, այլ բան է ուղղակի ներկա գտնվելը պատարագին եւ այլ բան է հետևելը Քրիստոսին, այսինքն ինչ որ լսում ենք հավատալը եւ կատարելը։ Ցանկացած մեկը, ով իր սրտի մեջ ունի այս տեսակ հավատք, այսինքն կատարելու ձգտումով ունեցած հավատք, չի կարող առանց խղճմտանքի նման որոշում կայացնել։ Իսկ կայացնելու դեպքում էլ եթե փորձի, անպայման կփորձի խորհրդակցել։ Իսկ բնականաբար խորհրդակցելու դեպքում համոզվելու եւ հասկանալու է, որ
կյանքի դեմ ոտնձգություն չպիտի կատարվի։ Լավ կլինի, եթե դիմեն հոգևոր սպասավորները, Տիկին Սարբեկյան, չգիտեմ, օրինագից դարձավ, թե չէ սեռը չհայտնելու մասին այդ որոշումը։ Ուրեմն առաջին օրինագիծը, որ շրջանառության մեջ էր, հիմնական դրույթը դա այն էր, որ չասել սեռը միջև 30 շաբաթական ժամկետը, 30-ից հետո գործնականում անիրական է հղիության ընդհատումը, որտեղ այն նաև 7 ամիս մայրը կրում է երեխային, սրտի զարկերը լսում է եւ ոչ մի բժիշկ նման բան չի անի։ Ինչու 30-ից հետո ասել։ Օրենքով արգելված չէ մինչև 12 շաբաթականը, համարում է, որ դա կնոջ իրավունքն է, եթե ինքը չունի մատչելիություն կամ բավարար գիտելիք խուսափելու անցանկալի հեղությունից, այստեղ աշխարհի եւ եկեղեցու միջև հակասություն կա։ Կանխուս անխուս կա այդ աշխարհը ասածը նաև կնոջ նաև իրավունքն է եւ փորձը ցույց է տալիս, որ եթե երբ որ արգելված էր ընդհանրապես աբորտները ցեզ վերացնում խնդիրը եւ ռիսկերը շատ մեծ են եւ մայրական մահացությունը շատ բարձր էր։ Ես հա ՄԱԿ-ի եւ նաև կնոջ իրավունքի ամրագրված իրավունքներից է ինքը որոշում կայացնի իր առողջության եւ իր հղիության ցավոք սրտի, բայց չծնված կնոջ իրավունքը որևէ մեկը չի հարգում, ամենացավալին դա է, այսինքն խախտում են, որովհետեւ ընդհանրապես կին է, ուրիշ որևէ տարբերություն չկա, ապագա մայր է։ Ասեմ, որ այս օրինագիծը դադարեցվեց շրջանառելուց, թեև ներկայացվեց կառավարության, որպեսզի սեռը չհայտնվեր։ Որովհետև կոռուպցիոն ռիսկերը գնահատվեցին շատ բարձր, բայց նոր փաթեթ է մշակվել, արդեն մշակվել է, եւ շուտով կլինի շրջանառության մեջ, մենք կունենանք կլոր սեղան քննարկում նախարարությունում, նոյեմբերի 11-ին հրավիրված են նաև միջազգային փորձագետներ, մեր մոտեցումը մի փոքր ուզում ենք ուղենք դեպի օրենսդրական կարգավորում, այն իմաստով, որ այս պահի դրությամբ օրենսդրորեն ամրագրված չի սեռով պայմանավորված աբորտի արգելքը, չկա արգելք, իհարկե թույլատրված չէ, բայց նաև չկա այդ արգելք, ինչ նշանակում է, որ փաստ արձանագրվելու դեպքում չկա նաև պատիժը, հա, եթե միայն սեռով պայմանավորված է հղիության ընդհատումը, ամրագրելով օրենքում այս դրույթը հստակ մենք տեղափոխում ենք փաստի բացահայտման դեպքում քրեական դաշտ, ինչպես մնացած կրիմինալ աբորտների դեպքում, սա զսպման բավականին լուրջ մեխանիզմ է։ Երկրորդը, որ մենք փորձելու ենք օրենքում ամրագրենք, դա նաև որ կինը հղիության ընդհատումից առաջ ներկայումս ինքը կարող է գալ եւ ասել ես ուզում եմ ընդհատել իմ հղիությունը մինչեւ 12 շաբաթական, որից մեկը չի կարող ասել ինչու պատճառը հայտնի չի։ Մենք ուզում ենք մոտեցում ամրագրել, երբ կնոջ որոշումը լինի իրազեկված եւ տեղեկացված իրազեկված, այսինքն ինքը եկավ եւ իրեն ասում են 8 շաբաթից հետո երբ սաղմը արդեն պտուղ է դառնում, մենք դա պիտի քննարկենք որ ժամկետում, ասում են գնա եւս 3 օր, գուցե 1 շաբաթ, եւս մտածի եւ իհարկե բացառության բժշկական ցուցումներով դեպքեր, ինչպես շատ երկրներում կա այդ մեխանիզմը։ Եվ շատ հաճախ գնալուց հետո չեն վերադառնում այդ կանայք։ Եվ երրորդը որ ժամկետում է որ հայտնի է սեռը արդեն 12 շաբաթական ժամկետում արդեն հայտնի է սեռը, բայց բժշկության մեջ որտեղից մինչև 12 12 շաբաթական ժամկետում արդեն կարող են ասել 10 շաբաթականում հայտնի չէ։ Կարող են ենթադրել, բայց դեռ հայտնի չէ, բայց ալիք կա։ Այսինքն կարելի է օրենսդրական փոփոխություն անել եւ ասել, որ հղիության արհեստական ընդհատումը թույլատրելի է ոչ թե մինչև 12-րդ շաբաթ, այլ մինչև 8 օրինակ։ Ցանկալի կլիներ, որ ասեին ընդհանրապես չի կարելի։ Այդ տարբերակն էլ քննարկման շրջանառության մեջ է։ Այնտեղ մի խնդիր ուրիշ այլ խնդիր կա, որ 12 շաբաթ եւ 10 շաբաթ շատ մեծ էական չի կնոջ համար ռիսկեր առաջանում եւ ինքն իր առողջության ռիսկերի առումով կարող է գնալ նորից նույն դեղատունը, վերցնել այն դեղը, դեղորայքային աբորտ անել կամ թաքնված աբորտներ կլինեն։ Այլ է խնդիրը, որ մենք ասում ենք, որ նաև վարքագծի վրա է պետք ազդել։ Նույնիսկ այսպիսի մոտեցում կա, գուցե դա ոչ օրենքով, բայց կառավարության որոշմամբ աբորտների կարգը սահմանելու համար նաև ցուցումները բժշկական պետք է վերանային խստացվեն եւ նույնիսկ մտածում ենք հոգեբանական գործոնը։ Եկել է կինը ընդհատելու հղիությունը, սովորաբար ամուսնու հետ է, չգիտեմ երբ անպայման նայել վերջին անգամ սոնոգրաֆիկ հետազոտությամբ պտղին, լսել սրտի բաբախը, տեսնել թաթիկը, տոտիկը շարժումները, ստիպել որպեսզի նրանք էլ տեսնեն ու լսեն, տեսնի ծնողը, մայրը, հայրը, ընտանիքը եւ միայն նայելուց դիտելուց հետո ինքը նորից որոշումը իր կայացնի։ Սա ազդում է բավականին լավ։ Կամ մեր կենտրոնը տեսնեն ինչպես շարք հերթով մարդիկ կանգնառապում են, սպասում են երեխա ունենալու, ինչքան տարիներ տանջան գումարներ են ծախսում, էներգիա մի հատ երեխա։ Ժամկետի համար ուզում եմ ասեմ, որ մանկաբարձության գինեկոլոգիայի մեջ բժշկության մեջ կա հղիության ժամկետի որոշման այսպես թույլատրելի շեղում 2 շաբաթ ավել կամ պակաս, հա, կարող է ժամկետը որոշվել երբ պլյուս մինուս 2 շաբաթ։ Երբ որ
մենք խոսում ենք 12 շաբաթական ժամկետի մասին, չենք բացառում 14-ը իրականում կամ 10-ը իրականում, այսինքն այս ժամանակահատվածն է, որը ինչ որտեղ հնարավորություն է տալիս մանևրել, հա, մասնագետին, բայց մենք ուզում ենք ազդել նաև բժշկի վարքագծի վրա։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ ճիշտ ասեց Սրբազանը, շատ հիմա փոխվել է իրավիճակ։ Մենք մեր սերունդը համենայն դեպս կեսուրների սերունդը, աթեիստական իրականությունից եկած անձեր են եւ այդ մոտեցումը այստեղ ակնհայտ տարբերվում է եւ ես անդադ ասում եմ այն ժամանակ հաղորդության արհեստական ընդհատումը դա սովորական մի բան էր, դա ռուտին process էր, ոչ թե մեկը չէր խորանում այդ մեղքի զգացողության կամ աստծո պատվիրանների մեջ, սովորական մի բան էր։ Հիմա երիտասարդները այդպես չեն մոտենում, վստահեցնում եմ ձեզ, դա լուրջ հասարակության վերաբերմունքն է փոխվել, ընտանիքում է փոխվել այդ վերաբերմունքը, ուղղակի երևույթ անխոս կա եւ ես կուզեի ասել, որ մեր երկրում այնպես չի, որ հայրիկները աղջիկ չեն ուզում ունենալ եւ հայրիկները աղջիկներին ավելի շատ են սիրում, հպարտանում։ Օրինակը ունեցան, Փարքասը բոլոր հայրիկները, բայց ուզում են անպայման տղա ունենալ։ Սա է խնդիրը։ Ինչու է երրորդի ժամանակ մեր սելեկցիան սկսվում։ Ինչու։ Մեկը ունենում են, երկուսը ունենում են, բայց ուզում են անպայման տղա ունենալ։ Եվ մենք երբ որ խոսում ենք սելեկտիվ աբորտների մասին, մենք պետք է հիմնական պատճառները հիշենք։ 3 առնվազն պատճառ ունենք, ոչ թե մեկը։ Սոնոգրաֆիան չի միայն, որ ասում այդ հնարավորություն տալիս է, ցածր ծնելություն, երբ որ միջին թիվը ընտանիքի երեխաների 3-4 է, 2 սեռից էլ կծնվեն, հավանականությունը շատ մեծ է։ Երբ որ 1.5-2 է երեխաների թիվը, նույն սեռի երկու սեռի երեխան դրա համար է որ մենք ասում ենք երրորդ երեխայի դեպքում նոր սկսվում է սելեկցիան եւ իհարկե սոնոգրաֆիկ հետազոտության նարություն եւ իհարկե սեռի նախապատվությունը վերադարձանք քննարկման սկզբին Տիկին Սարեբեկյանի ըստեյության, որովհետեւ միևնույն է պայմանավորված է ինչ որ իմաստով դարձյալ սոցիալական վիճակից, որտեղ եթե մարդիկ ունենային այդ սոցիալ-տնտեսական խնդիրների դիմակայելու հավասարապես պաշտպանված լինեն առհասարակ հասարակության մեջ, ես չեմ խոսում իհարկե առողջության հետ կապված պատճառներով, բայց եթե մենք իմանանք, որ կանայք եւ աղջիկները, որոնք ծնվելու են հավասարապես պաշտպանված են հասարակության մեջ, ունեն նույն իրավունքները եւ այո չեն զրկվում իրենց եկամուտներից միմիայն մայրանալու պատճառով, դերը կարեւոր է, բռնություններ չկան հասարակության մեջ, մի շարք գործոններ կա, որ անպայման այդ պատճառները կվի, այսինքն մենք պատճառները հասկանանք ինչից են, որ ես ավելի քան վստահ եմ, որ այն նշած պատճառները այդտեղ դեր ունեն, որ կանայք ավելի խեղճ են, մեղմ են, ճնշված են, չգիտեմ, բռնությունների, իրավունքները պաշտպանված չի, խտրական է վերաբերմունքը։ Եվ եթե նմանատիպ բաներն իրենց հերթին վերածվի հասարակության մեջից, ես կարծում եմ, որ հիմա է սա ուզում եմ ազգային մտածողությունը ունենք, ես մենք իմ հայրական ընտանիքում ենք 3 աղջիկ ենք եւ իմ հայրը միշտ ասում էր, որ իմ միակ հարստությունը իմ 3 դուստրերն են, այսինքն մենք այդպես էլ եղբայրություն ենք եւ ոչ երբևէ խնդիր դա չի եղել ու չի ասվել, որ ես ինչ դժբախտ եմ, այսինքն այդ գաղափարն է հենց որ ինչ մտածելակերպի խնդիր կա, եթե կարող է ինչ որ կարող է անել տղամարդը, ընտանիքի համար, հասարակության համար ոչ պակաս կարող է անել։ Դրա համար Աղջկանազենք թիմը որոշեց աղջկա դերը կարևորի, եւ դրա համար ես ավելին ասեմ, մենք փորձենք ամփոփել, որովհետեւ իսկապես ժամանակ քիչ է մնացել։ Մեկ նախադասություն պիտի խնդրեմ բոլորիդ ամփոփելով ճանապարհը ցույց տալ, ինչպես անել, որպեսզի նախ չզրկենք ապագա մայրերին ապրելու իրավունքից մեկ եւ չզրկենք հղի կանանց իրենց աշխատող հղի կանանց իրենց հասանելիք գումարները այսպես ասած ստանալու, որպեսզի կարողանան ապահովել խնամքը։ Խնդրեմ պարոն Ղալամքարյան, նաեւ կոչ այն հայրիկներին ու կեսուրներին, ովքեր որ որոշելու են աղջիկներին տանել եւ դնել բժշկի դանակի տակ։ Ամբողջ քննարկման ընթացքում մենք հիմնականում կենտրոնացանք քանակային ինչ-որ տվյալների վրա, խոսում ենք դեմոգրաֆիայից եւ այլն։ Ես ուզում եմ խոսել ոգեղենից մի քիչ, որակից, թե ինչ է ընտանիք բերում նոր զավակը, թե ինչ ենք մենք տալիս նոր զավակին, ինչ ենք ստանում զավակից։ Այդ առումով ոչ մի տարբերություն չկա, տղա թե աղջիկ։ Այսինքն մենք մեզ մի հսկայական հրաշքից ենք զրկում եւ տալու իմաստով, եւ ստանալու իմաստով։ Դեմոգրաֆիա, ռազմական հարցեր, պաշտպանունակություն երկրի, դրանք իմ համար երկրորդական են։ Ես հայրերին ընդամենը ասում եմ, եթե դուք ուզում եք լիարժեք լինել, եթե դուք ուզում եք երջանիկ լինել, մի գնացեք այդ քայլին։ Տիկին Սարեբեկյան։ Ես ասել, որ մայրերին, կեսուրներին, հայրերին նման որոշում կայացնելուց առաջ եւ երբ որ այդ ճանապարհը այնուամենայնիվ ընտրել եք, մի պահ կանգ առեք, նայեք ձեր շուրջը, տեսեք ինչքան հրաշքներ կան, այդ բալիկները, ձերը
ձեր բարեկամինը, ձեր քրոջը պատկերացրեք, որ այդ երեխան, որի կյանքը զրկել եք, որին զրկել եք կյանքից, կարող էր լինել ձեր կողքին, ձեր բալիկը, ձեր հրաշքը, ձեր ընկերուհին, ձեր քույրը ի վերջո, հա, եւ միշտ առարկայականացնեն եւ պատկերացնեն այդ հետոն եւ ասեմ ձեզ անկեղծ եւ սրբազանի խոսքն եմ ուզում ասել, այնուամենայնիվ այդ մեղքը պատժվում է։ Ես վատ օրինակ եմ բերում, բայց այն կանայք, որոնք շատ ընդհատումներ են անում, լինի հիմնականում սելեկտիվ աբորտի պատճառով են հաճախ անում այնքան միջև տղա լինի, ունենում են առողջության մեծ ռիսկեր եւ մեծ կորուստներ եւ մենք ունեցել ենք նման փաստեր։ Պարոն Համբարձումյան, Ես իհարկե միանում եմ այս կոչերին, ուղղակի կուզենայի, որ սև ու սպիտակ որոշումներ չներ պետական բոլոր օրենքները ընդունելուց, որովհետև մենք ունենք մի ուրեմն սիտուացիա, որը միշտ եղել է դեռ Սոֆոկլի, Անտիգոնայից սկսած, մենք ենք մեր սարերում անձի եւ պետության հետ կապված, ուրեմն պետք է պաշտպանել եւ պետական շահեր, բաց եւ անձի երբեք չխանգարենք, որպես այն ընտանիքը որ ուզում է տղա ունենալ, մտածենք ինչպես անենք, եթե 3 աղջիկ ունի, արդեն հասարակության համար տվել է 3 հրաշք երեխաներ, օգնենք որ նա էլ ունենա։ 4-րդ տունը վերարտադրական տեխնոլոգիաները օժանդակ վաղը միսօրը գալու են այս օգնության, այս հարցերին, դրա համար է կարևոր որ մենք վերարտադրական ուրեմն տեխնոլոգիաները զարգացնենք եւ աբորտի կարիք չի լինելու։ Հավաստացնում եմ ձեզ եւ այդ սպանության կարիքը չի լինելու, մենք կարող ենք ուղղակի օգնել ոչ թե խախտել բալանսը այն ընտանիքները, որ արդեն 4 տղա ունեն, 1 աղջիկ է ուզում ունենան 1 աղջիկը եւ մենք դրան կհասնենք։ Մանե, խնդրեմ, ճանապարհը։ Ես մի ուղակի միտք եմ այստեղ ուզում շոշափել, որ առաջին հերթին նախ եւ առաջ երբեք ու երբեք չխոչընդոտել որևէ ձևով, որևէ միջոցով մայրանալ ցանկացող կնոջը։ Առավել եւս գալով հասարակության կարծրատիպերին աշխատող կանանց երեխաները, որոնք հետագայում կիսուրներ կդառնան, ինչպես դուք եք ասում, երբեք ու երբեք չեն դրթի աղջիկներից ազատվելու այդ քայլին իրենց որդիներին, որովհետեւ գիտեն, որ իրենք ինչպես իրենք, այնպես էլ իրենց թորները կունենան հասարակության մեջ տեղ, որովհետեւ կլինեն իրենց նման, կպայքարեն իրենց նման եւ կլինեն արժանի տեղ կգրավեն արևի տակ ու իրենց երկրում։ Այսինքն եկեք նաեւ հասարակության վրա աշխատենք եւ երբեք ոչ մի կերպ ոչ մի միջոցով չխոչընդոտենք որևէ կնոջ, որը մայրանալ է ցանկանում։ Տիկին Սարգսյան։ Ես երևի ավելի կարճ կլինեմ, ես կդիմում եմ կառավարությանը եւ մի խնդրանք, որ միշտ չի որ պետք է առաջնորդվել զուտ իշխանական շահերով։ Հասարակության շահերը կարծում եմ շատ ավելի կարևոր են հենց այդ պետականության պահպանման համար, նաև այս իշխանության պահպանման համար, եթե ուզում են պահպանել իշխանություն, ուրեմն պիտի մի փոքր մտածեն հասարակության մասին։ Իսկ ինչ վերաբերվում է ուրեմն ժամանակավոր անաշխատունակության վճարների մեջ օրենքի փոփոխություն, ուրեմն ես կոչ եմ անում մեր կանանց, որ շատ լավ պայքար են սկսել եւ այդ պայքարը շարունակելու դեպքում հաստատ արդյունք է լինելու եւ այս օրինագիծը հաստատ մերժվելու է։ Մենք էլ ձեզ հետ միասին ազգային ժողովում կփորձենք այդ խնդիրները վերհանել եւ ձեր կողքին լինել։ Հուզիչ էր իսկապես, երբ որ բողոքի ակցիային մասնակցում էին հղի կանայք եւ մասնակցում երեխաների հետ, այո, նորածին երեխաների հետ կանայք։ Իսկապես լուրջ նպատակ է հետապնդում։ Խնդրեմ Վազդա Սարգսյան, այո, մենք խոսեցինք նաեւ կանանց իրավունքների մասին, բայց շատ լավ պիտի գիտակցենք, որ ավելի շատ պաշտպանության կարիք ունեն այն երեխաները, որոնք սպանվում են, այսինքն ով պիտի պաշտպանի երեխաների իրավունքը։ Իսկ այն սահմանագծերը, այսինքն քանի շաբաթական կարելի է եւ նմանատիպ սահմանագծեր եւ տեխնիկական հարցեր երբ դնում ենք, սա որևէ կերպ չի արդարացնում մեր անելիքը, որովհետեւ բժշկագիտության միկրոգենետիկա ճյուղը մանրամասնորեն բացահայտում է սաղմի հետ կատարվող առաջի օրվանից իրադարձությունները։ Հետևաբար հենց առաջի օրվանից սքանչելի իրադարձություններ են կատարվում, որի ժամանակը չկա մանրամասնելու, բայց եկեղեցական հայրերը ավելի առաջին դարերից սկսած անդրադարձել են սրան այս ամենին եւ մեզ հաղորդել են այն ճշմարտությունը, որ ոչ սոցիալական պայմանները, ոչ տեխնիկական միջոցները եւ ինչ էլ որ լինի, որևէ մեկը իրավունք չունի երեխայի նկատմամբ ոտնձգություն կատարել, որովհետև դա կյանքի նկատմամբ ոտնձգություն է եւ մի սպանիր պատվիրանի խախտում է։ Հետևաբար մեզ բոլորիս կարևոր է ըստ աստվածային պատվիրանի վերաբերել այս արարքին եւ վստահ լինենք, որ օրհնությունը չի ուշանա եւ հակառակ դեպքում էլ, եթե սպանություն պիտի անենք, ինչ ցանել այն էլ հնձելու ես։ Այնուամենայնիվ որևէ կերպ նման արարքի հատուցումը թե հիմա, թե ընդհանրապես Աստծո դատաստանի առաջ որևէ պահի պիտի պատասխանատվության ենթարկվի։
Հուսանք ամեն դեպքում, եթե կան մարդիկ, ովքեր նման որոշում ունեին, գուցե մենք նպաստեցինք, որ վերանայեն այդ որոշումը, ես հույս ունեմ նաև, որ այսօրվա մեր քննարկումը օգտակար էր այն այրերի համար, ովքեր պիտի քննարկեն եւ որոշում կայացնեն, իսկ այդ սկեսուրներն էլ Տիկին Սարոբեկյան հավանաբար պիտի մտածեն, որ տարիներ առաջ իրենք էլ սաղմ են եղել ու որպես սաղմ իրենց կարող էին վերացնել միայն նրա համար, որ իրենք աղջիկ են։ Տարօրինակ է։ Շնորհակալ եմ հետաքրքիր եւ օգտակար քննարկման համար։ Այսպեսին էր այսօրվա ճանապարհը, միացեք մեր քննարկումներին յուրաքանչյուր շաբաթ ժամը 19:20 առայժմ։